Բնապահպանական թույլտվությունների ընթացակարգերն առավել արդյունավետ կլինեն։ Եվրամիության օժանդակության բնապահպանության նախարարությունը սկսում է նոր ծրագիր՝ ուղղված շրջակայքի աղտոտման կանխարգելմանը։ Բնապահպանական թույլտվությունները կտրվեն նոր մեխանիզմներով և ոչ առանձին-առանձին շրջակայքի յուրաքանչյուր բաղադրիչի համար, ինչպես եղել է միշտ։ Մինչև այժմ, եթե տնտեսավարողը ցանկացել է ստանալ թույլտվություն, նա ձեռք է բերել շրջակայքի բոլոր բաղադրիչների համար առանձին-առանձին թույլտվություն, ինչը տարբեր բարձրություններ է առաջացրել։ Այժմ, օրինակ, ջրերի մթնոլորտի աղտոտվածության վերաբերյալ թույլտվությունները մեկ հայտով կստանան։ Տնտեսավարողը բնապահպանական թույլտվության համար դիմելու է նախարարություն, լրացնելով ընդամենը մեկ հայտ։ Եթե նա ունի և արտանետումներ, և արտահոսքեր, և թափոնների առաջացում, և աղմուկի աղտոտվածության խնդիրներ, ապա այդ մեկ հայտով, հայտի ներկայացմամբ պետք է հարցը լուծվի, բայց մեկ հայտը դեռ չի նշանակում, որ ընդամենը պետք է գրի դիմում, որ ինձ հարկավոր են այս թույլտվությունները։ Դա նախատեսում է բավականին ծավալուն փաթեթի ներկայացում, որի համար օրենսդրորեն կամրագրվեն պահանջներ։ Ծրագրի շրջանակներում նախատեսվում է, ինչպես բնապահպանական օրենսդրական, ենթակառուցվածքային և վարչական փոփոխությունների իրականացում, այնպես էլ կադրերի ուսուցում ու վերապատրաստում և փորձնական ծրագրերի իրականացում։